Աննա Հակոբյանը երևի մտածում է, որ դա միայն ինքը կարա անի, որովհետև այն ինչ որ եղել է, ու տենց էլ շատ ծնողներ կան, որոնք տենց էլ իրանց զավակներից մենակ մասունքներ են ունեցել, իսկ չգիտեն, թե ինչ ա եղել այդ դագաղի մեջ։ Շատերի զավակների մասունքները դեռևս մինչև հիմա գտնվում են դիահերձարաններում։ Այդ ամեն ինչի հեղինակը ո՞վ է։ Կարծում եմ նա, որ գտնվել է հրամանատարաշտաբային կետում։ Ինքը դա արել է, երևի մտածում է, որ դա միայն իր էքսկլյուզիվ իրավունքն է այլոց զավակներին մասնատել, դնել դագաղը ու մնալ անպատիժ այդ ամեն ինչի համար եւ արժանանալ միայն հարստության, ցոփուշով այդ կյանքի, վայելքների ու մի հատ էլ հələ անպատվելու այդ մարդկանց, իրենց զավակների զոհողության վայրը համարելով թշնամու տարածք։